նախադաշտանային սինդրոմ եւ նախադաշտանային դիսֆորիկ երևույթներ։ Սրանք ախտանիշներ են, որոնց հետ բախվում են գրեթե բոլոր կանայք դաշտանը սկսվելուց առաջ։ Դաշտանային ցիկլի օրերին գրեթե բոլոր կանայք ունեն նյարդահոգեկան, նյարդահուզական որոշ խանգարումներ։ Դրանք են տրամադրության անկում, գերհոգնածության զգացողություն, գերհուզական երևույթներ, որոշ դեպքերում նաև դա կարող է ուղեկցվել ցավով որովայնի ստորին հատվածներում և ընդհանուր աշխատունակության կորուստ կարող է դիտվել կնոջ մոտ։ Այս երևույթները պայմանավորված են դաշտանային ցիկլի օրերին դիտվող հորմոնալ տեղաշարժերով, որոնք բնականոն են, նորմալ են և իրենց պետք է որոշ դեպքերում նաև դիտարկել որպես նորմայի տարատեսակ։ Սակայն երբ երևույթները խիստ արտահայտված են և ազդում են կնոջ ընդհանուր հոգեհուզական ոլորտի վրա, բերում են աշխատունակության լուրջ կորստի, նման դեպքերում կոմպլեքս բժշկական մոտեցումը և ախտանիշների ճիշտ գնահատումը պարտադիր է դառնում։ Պետք է հիշել, որ դաշտանային ցիկլի օրերին կինը առավել ուշադրության արժանի է և պետք է կարևորել այդ օրերին կնոջը առանց որևէ պատճառի հաճոյախոսություններ անելը և նվերներ մատուցելը։